Թուրքիայից են եկել այն սադրիչները, որոնք լարում են քաղաքացի ոստիկան հարաբերությունները Երևանում։ ԿՊԱ-ական Հովի Կաղազարյանը ոչինչ չի բացառում։ Օրդական է Թուրքիայի կողմից ներդրված իշխոր լրտեսական ուժերի ներկայացուցիչ։ Չի բացատրում Աղազարյանը, թե ինչու են կասկածները իրեն Թուրքիա հասցրել։ Ըստ ԿՊԱ-ական պատգամավորի, բռնություններն ամեն դեպքում ոստիկանական գործողությունների հետևանք չեն։ Ոստիկանները բավականին զուտ ու երջափի մեջ են։ Ոստիկանները լուսաձայնային նռնակները հունիսի 3-ին առանց զգուշացնելու արձակեցին։ Այնինչ հատուկ միջոցներ նստորենքի կիրառվում են զգուշացումներից հետո միայն։ Երբ այս մասին հիշեցնում են Աղազարյանին, պարզվում է, որ ոստիկանները մի բան էլ մեղմ են իրենց գործողություններում։ Իրավիճակին համապատասխան միջոցներից մի մակարդակ ցածր նույնիսկ իրանք միջոցներով կիրառվում են և հնարավորինս ապահովում են կարգ կանոնը։ Մարդկանց գլխին հարվածելով, ձեռքով ոտքը կոտրելով, հիմա մի հատ է ջրտի, աչքը հանելով, խեղդում ես, խեղտելով, պատգամավորներին քաշքշելով կամ գետնին տապալելով են պահպանում կարգ ու կանոնը։ Հայաստանը 2018-ի իշխանափոխությունից հետո տարեստարի էլ ավելի ժողովրդավար է դառնում։ Բոլոր հարցերին ի պատասխան պնդում են Փաշինյանի թիմի անդամները։ Արփիս Քեսյան, Կարինե Մանգասարյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։